Ողջույն, երեքին 20 ապակաս, մարտի 2-ն, տեսակ արագացը ինչ ձնոտ էր, ու ընդհանրապես այս սախսարերը ինչ-որնց կասկածելի ձնով են ծածկված, օդնել սառնա, գիտեք, տենից դուրս գալուց մոռացա ջերմաստիճանին նայեմ, բացերը մի 6 աստիճան կլնի, ու թեթև քամի է սառը։ Այս լույսերը խիչ են անջատել, աստված գիտի, Անյայի սառն էլ ասաղ ձուն, արալերը։ Նյատել արագացը ու ես գնամ գործը։ Ու Արարատը ամպերի մեջ թաղված աջերեմ պողոտան, այկ համիա, միջալուց Արարատի կողմից ապիչում։ Ես էլ ֆուտբոլիստները նոր դուրս են գալի։ Իմի հատ դանդաղ գնանք աշխատենք, հա։ Աչարյանով են գնում, ինգան ստաշյուր սրոպի է, ես խաչմերուկ անցնենք, հիշում եք դեպի աջ զեյթունա գնում, մեջտեղը մասիվ, մենք գնում ենք կենտրում, Ձախից հեսա կլնի Բելաջոն, որը մի վաղթ կարնի խորովածանոցներ, շատ շուտ, աչից էլ մեր նախկին ինստիտուտի շենքնա, պլանը գլխի մոստը, Աբովյանի հրապարակ, ստեղ մենք պետք է զիջենք, դուրս եկանք Աբովյան փողոց, ես գյուղ ինստիտուտն է, աչից, Ձախից առաջի հիվանդանոցը, համեցեք, ես Ղուկասյանի այգին, աչից Վիկտոր Համբարձումյանի արձանով, Ղուկասյանի տեղը, չէ, այդեղ գլուխը փոխել չէր էլ, նի որտև Ղուկասյանի մեջքին հրացան էր, Գորյուն փողոցը, մոտեցանք, բարեհաջող կտրեցինք, Իսահակյան թեքվենք, Իսահակյան փողոց, գնում եմ կինոնայրի մոտ Տաշիր պիցան, Անահիտին պտի հանդիպեմ, Մարգարիտային, եկից ընս թեք ենք հա կամերան երևի, այսօր կամերայով եմ ներսից նկարում, տենանք ինչ կստացվի, մոտեցանք Տերյանի հետ խաչմերուկին, ուստեղ պտի կանգնենք, որտև լույսը փոխվեց, գնացինք, ու այս ռոպեից սկսած
կանգնելու տեղ գտնելու տարապանքները սկսվեցին։ Որտեղ գտնեմ կանգնելու եմ։ Հերու մոտիկ կապչունի։ Ես դրամատիկական թատրոնը անցանք։ Ընտրնաս ինչքան պտի պտտվեմ, մինչև մի տեղ գտնեմ, ստեղ աղպաման էր դրած։ Այդ դիմացը կար, գիտեք են մայթում, ինչ անենք, պտտվենք, ավ փորձենք։ Հետևից երկիտ ժղային եկան։ Այստեղ կանգնենք, այս Արագաստի մոտ։ Համեմատաբար բարեհաջող խցկվեցի։ Ես Գևորգ Քոչարի փողոցն է, Աբովյան դպրոցը ու Իսահակյան փողոցը գնացինք։ Ես Մոսկովյան լիճը, ստխուր վիճակը։ Ես ակադեմիկները սեղաններ են դրել դուրսը, երեք դրեցին։ Ուղղակի ես չնկարեցի երեք։ Երեք դրեցին, այսօր ցրտեց։ Հիմա կլինի երևի մի 8 աստիճան։ Բաներ են տակը դրել, ես պրակատա մեքենաների, ընդեղ ինչ-որ քիս ակումբը, ոնց-որ, անենտեպես քիսը վատ չի, հետո մթերքը գալիս, ու որտեղ ինձ արդեն կարծում եմ սպասում են Պիցերյանը, ես կողմը սենց ժողովրդը գնում գալի, Ես էլ են անտաղան տարածքը, դաստրանում է գրած, բայց այդ անում որոցը, ճազվ է, ճազվեից հետո հարանց աշխատացնելու համարյա, անընդհատ ռեմոնտ են անում ուղղակի։ Ուսեն ժողովուրդ, բոլորը հայ են։ Ինձ ոչ մեկ չեր զբաղվում, այդ ինքը… Առայժմս, Արմեն Արտուրը ասեց Ռամազամի համար, ինձ է թուստացիցը թուսկի, Ռամազամ, լավ, մտնենք Տաշիրպիցը։ Են են մերոնք դեղեցկու իները նստաց են։ Բարեզ ես։ Բարև Մարգարիտա ջան։ Բաչելու ժաննա թե ուտում ես։ Անջատի։ Չէ անջատում, ծուստամ ժողորդին։ Աշխատենք ուտող մարդ ծուծ չտար, որտև մեզ ճիշտ ուտողություն արեցին։ Այսենց մտնան լորդը։ Են էդ ինչքան մարդ կա։ Հա, լավ են արդ։
աշխատում, դրանալ ես շատ եմ։